Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ուրեմն ես այսօր գտնվում եմ Սասունցի Դավթի, ուրեմն կայարանամերձ հատվածում, կոնկրետ շուկայի հատվածում եմ գտնվում, սիրելիներս։ Քիչ առաջ, ուրեմն ես մտա շուկա, ուսումնասիրելու, թե ինչ պայմաններով են աշխատում մեր, ուրեմն այն քաղաքացիները և հատկապես կանայք, ովքեր այստեղ առևտուր են անում։ Եվ բնականաբար կարող եմ փաստել, որ ցավոք այս ձմռան ցրտին ոչ մի ջեռուցում չի գործում և այդ կանայք սրտ-սրտալով այդտեղ առևտուր են անում։ Միևնույն ժամանակ հետաքրքրվեցի, որ իրենցից ամսական մոտավորապես 8000-ից դրամի չափով, ուրեմն գումար են վերցնում, որպեսզի իրենք այդտեղ իրավունք ունենան առևտուր անելու, պահեստի համար, որպեսզի իրենց ուրեմն կարողանա սնունդ, մթերքը պահել, ամսական մոտավորապես 50,000 ուրեմն գումար են վերցնում և այդ ամենը ամփոփելով ասում եմ հետևյալը, սիրելիներս։ Եթե վաղը մյուս օր, ուրեմն Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը դարձավ ղեկավարություն և ես դարձա ժողովրդական ղեկավար, ապա ես պատասխանատու ձևով հայտարարում եմ, որ այստեղ առևտուրը կլինի անվճար, այս շենքում առևտուր անող մարդիկ կկարողանան առանց ամսավճարի առևտուր անել, այստեղ կլինեն հավուր պատշաճի սանիտարահիգիենիկ պայմաններ, այստեղ կլինի հավուր պատշաճի ջեռուցում, այստեղ մարդկանց կտրամադրվեն պոլիէթիլենային, ուրեմն տոպրակները անվճար, նույնատիպ պետական ձեռագիր կրող, համապատասխան պայմանները և չափանիշները ապահովված, որպեսզի մարդիկ կարողանան այստեղ նորմալ, ուրեմն պայմաններով առևտուր անել։ Միևնույն ժամանակ, եթե գյուղացիները, ուրեմն կգան և այստեղ իրենց գյուղական ապրանքը կցանկանան, ուրեմն վաճառել, ապա կլինի պետության կողմից համապատասխան, ուրեմն մարմին, որը կզբաղվի այդ գյուղմթերքի մթերմամբ։ Եթե գյուղացիները կցանկանան, որ իրենք անձամբ գան այստեղ կանգնեն և իրենց ապրանքը վաճառեն, բարի։ Եթե չեն ցանկանա, ապա կլինի պետության կողմից, ուրեմն գյուղմթերքը մթերող համապատասխան մարմին բոլոր, ուրեմն վարչական շրջաններում և նաև ասեմ, որ այսպիսի գյուղմթերքի շուկաներ կկառուցվեն բոլոր Երևան քաղաքի բոլոր վարչական շրջաններում։ Ինչպես նաև կտեղի կունենա, ուրեմն գների վերահսկողություն, որովհետև գները ևս պետք է, ուրեմն հիմնավորված լինեն ցանկացած, ուրեմն գյուղմթերքի համար։ Ուրեմն այսօր ես այսքանն էի ուզում ձեզ փոխանցել, սիրելի ժողովուրդ, հա, որ ոլորտ առ ոլորտ բոլոր խնդիրներին ես անդրադառնալու եմ, և այսօր որոշեցի կոնկրետ անդրադառնալ այս խնդրին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։